Հատկանշական է այն փաստը, որ ռուսական կայսրության ժամանակներում դեռևս Շուշիի գավառակը մտնելով ընդհանուր Ելիզավետպոլի նահանգի կազմի մեջ միշտ ունեցել է մեծամասնությամբ հայ բնակչություն, ընդ որում գյուղական բնակչության մեջ հայերը բացարձակ մեծամասնություն են կազմել եւ խորհրդային շրջանում տեղի ունենում վարչական վերաբաժանում Շուշին դառնում է շրջան եւ ցավոք 1921 թվականի հուլիսին տեղի ունեցած այն որոշումից հետո, որ Արցախի տարածքի մի մասում պետք է ստեղծվի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ եւ մտցվի խորհրդային Ադրբեջանի կազմի մեջ, հետագա վերաբաժանումներով վարչական այստեղ ստեղծում է Շուշիի շրջան, որի վարչական կենտրոն դառնում է հենց Շուշին։ Եվ անգամ այս շրջանի մեջ փաստորեն գյուղական բնակչությունը շարունակում էր հայ մեծամասնությամբ մնալ, ձևավորվեց Բերթաձորի ենթաշրջանը եւ այստեղ բոլոր գյուղերը փաստացի շարունակում էին պահպանել հայ մեծամասնության բնակչություն։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։